Եվրոպան կանգնած է նոր տիպի համաշխարհային պատերազմի շեմին, կորոնավիրուսային համավարակի պայմաններում։ Այս մասին հայտնում է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Ըստ Ֆիգարոյի փոխանցման, Մակրոնը նաև ասել է, որ սպառնալիք է հանդիսանում նաև Ռուսաստանի և Չինաստանի ձգտումը ազդեցություն ունենալի երկրների վրա պատվաստանյութի միջոցով։ Նման իրավիճակում միակ երկը Եվրոպայի համար, ըստ Ելիսեյան պալատի ղեկավարի, պատվաստանյութի արտադրության հարցում ինքնուրույնություն ունենալն է։